Բարևձեզ, Իրավունք TV ծաղավարում, այսօր հյուրընկալել ենք դերասանուհի երգչուհի Արմինե Գրիգորյանին։ Շնորհակալություն եմ հրավերություն արժելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, ընտրություններից հետո լռություն է, ըստ ձեզ ո՞րն է այս լռության պատճառը։ Լռություն, ինչի շուրջ լռություն։ Չեն խոսում, լռություն է։ Ընտրության մասին չի խոսում։ Ընդհանրապես ոչ մի այդպիսի գործողություն չի կատարվում։ Դե բայց ի՞նչ կատարվի, ինչ պիտի կատարվեր, կատարվեց, ընտրությունը եղավ իրանց ուզած ձևով, նորմալ ամեն ինչ ընթանում է, այլ ինչ խոսեմ։ Արդար եղավ ընտրությունն ասես։ Դե ես կարծում եմ ոչ, եւ փաստերն էլ ցույց են տալիս, որ շատ անարդար բաներ են եղել, որոնք, ինչ ասեմ, իրանք պիտի մտածեն քաղաքական գործիչները, այլ ոչ թե ես կամ իմ ոլորտի մարդիկ։ Այդ ձեր ոլորտի մարդկանց շատ են ներքաշում քաղաքական պրոցեսների մեջ։ Որքանով է դա ճիշտ։ Շատ սխալ է, շատ միշտ դեմ եմ եղել, երբ ներքաշում են մարդկանց, բեմի մարդկանց, արվեստի մարդկանց, ներքաշում են քաղաքականության մեջ, օգտագործում են, բավարարում ու շատ կոնկրետ օգտագործում են մարդուն ու շփրտում են, որովհետև մեր ոլորտի մարդիկ ավելի շատ խոցելի են, չէ՞, որ ավելի խոցելի են։ Նրանք բան են, այդ հետո слабы звено, բան են, ուժերներին ընդհանրապես աշխարհի օրենքն է, չէ՞, ուժերները միշտ թույլերին են, չէ՞, ավելի բանանում եւ ավելի խոցելի են, իսկ հիմիկվա ղեկավարության ընթացքում ավելի շատ է դա օգտագործում, ավելի թույլին, ոնց է, որ բռնում են ավելի իրենցից այդքան բան չներկայացնող մարդկանց, բայց կրուպնյակներին չէ բրդում։ Այդ տաքս միշտով, понимаете, իսկ մարդիկ դա տեսնում են, ինքպես մարդը դա տեսնում է եւ համարում է, որ դա արդար չէ, նորմալ չէ։ Հիմա ինչ վերաբերվում է մեր ոլորտի մարդկանց, այլ հարց է, երբ որ ոլորտից ինչ որ մեկը ուզում է սկսել զբաղվել քաղաքականությամբ, դա ուրիշ հարց, կարող է ինքը մտնել, ինքն է մտնում դրա տակ, ինքը պատրաստ է ուտել այդ ամեն ինչը, այդ կեղտը եւ այլն, ինչի իր հանդեպ սկսելու են գրել, խոսել, բայց այլ հարց է, երբ որ տվյալ երկիջ երկչուհին, դերասանը, պարող կամ եւ այլն, արվեստի մարդը կամա թե ակամա միամիտ հայտնվում է, իսկ մեզ մոտ 18 թվականից շատ այնս մարդիկ չէ հայտնվեցին այդ ամեն ինչի մեջ, այն որ չէին ուզի հայտնվեին հաստատ, բայց որ բոլոր պարտադրեցին բոլորին, դու պիտի կամ սև լինեիր, կամ սպիտակ, չէ, չկար տարբերակ, ու հանկարծ մեր ոլորտից կային մարդիկ, որ ես գիտեի, տեսնում էի, որ բոլորովին շատ զուսպ ցիխի են պահում, օրինակ նորմալ էր, որ տենց պահեին, ցե ինչ էին անում, չէին ուզում ավելորտ անգամ Երևան քաղաքական թեմաներով։ Ես տեսնում եմ, երբ որ մարդիկ եւ ստատուսներ էին գրում եւ կոմենտներ էին գրում, յա, բայց այն բանը ուրախի չի խոսում։ Понимаете, это ненормально. Ինչի՞ զորով կեղտոտում մարդուն, որտեվ դա չէ որ կեղտ է։ Բա դու չէ կամ դու էս տեսակ ոնց բերանը փակ իրան ծիխի պայծ։ Դու գիտեք, երբ որ սկսվել է այս ամեն ինչ, ինչքան մարդիկ են անznական նամակով ինձ գրում, անցանոթ մարդիկ, ասում են ձեր կարծիքը ասեք։ Ախար դուք էլ պետք է խոսեք, բոլորը պետք է խոսեն, մենք պետք է լսենք ձերպես մարդկանց, որ մենք էլ մեր կարծիքը կազմենք, էլի։ Իսկ մյուսները ասում են՝ դու ով ես, որ դու խոսաս դրանում, այսինքն մեկը որոշում է, որ պետք է արվեստի մարդը չխոսի, մյուսը որոշում է, որ պետք է խոսի, որովհետև լսում են մարդկանց, հանրային մարդկանց, չէ՞ որ ձայն է բերում եւ այլն։ Եվ ուտոգ ինչ ա դուրս գալիս, կեսը թաղում են մարդկանց անեծքներով ու եսի միջով, որքեր միամիտ հայտնվեցին այդ ամեն ինչի մեջ, իսկ մյուս կեսը կարիք ունի իրենց լսելու եւ այլն։ Ես ձեզ ասեմ այսպիսի մի բան նաեւ, այն ժամանակ 18 թվականին մինչև նոյեմբերի 9-ը գալիր ընդհանրապես չմասնակցի, չերևալ, բան չաներ, ես ինքս, մենք զոհ դարձանք փաստորեն դրան, որովհետև ես ինքս չէի ուզի լայվով հայտնվել եւ հեղափոխության կոչեր անել, պաշտպանել այսօրվա ղեկավարությանը, որը ինքս ինձ գետինն եմ մտնում, ամաչում եմ, որ ես կարողացել եմ 2 տարի խապված մնալ եւ հավատալ այդ ամեն ինչով, բայց եղբորս համար դուրս եկա, եթե կհիշեք Քոչարյանի ստորագրահավաքի պատճառով դուրս եկա, ինձ էլ քիչ էր այդտեղ դուրս գալ, բայց միտքս այն է, որ
Երբ որ այս ժամանակ դուրս եկա, դա հասկանալի էր։ Չէ, իմ դեպքում հասկանալի էր եղբորս համար, շատերը ուղղակի դուրս էին գալիս Երևանին, խոսում էին, բան իմաստը չէի հասկանում, իսկապես իմաստը չէի հասկանում, որտեղ ամեն մարդ պետք է զբաղվեր իր գործով, դա նորմալ ձևը տենց աշխարհի։ Երբ որ դու քո գործով ես զբաղվում, պրոֆեսիոնալները իրենց գործերով ես զբաղվում, իսկ այստեղ ինչա դուրս գալիս, սկսեցին բոլոր մեր ոլորտի մարդիկ, արվեստի մարդիկ դառնալ քաղաքական գործիչներ։ Բոլորս հիմա կիսատ, պրատ, լավ, վատ քաղաքականությունից են խոսում ու հասկանում, ազատ չեմ, բայց 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ես կարծում եմ, որ յուրաքանչյուր բեմի մարդ նաև պարտավոր էր իր կարծիքը ասելու։ Ես կներեմ, կհասկանամ մինչև նոյեմբերի 9-ը շատերին, որ փորձում էին, ես էլ էի շատ մինչև երկար, շատ շուտ էի ավելի հասկացել, որ ես խաբված եմ, ոչ թե պատերազմից սկսված, ավելի շուտ դրանից 1 տարի առաջ, կորոնայի սկզբի օրերին, ես դրա մասին բազմաթիվ անգամ ասել եմ, բայց նոյեմբերի 9-ից հետո շարունակել այդ ամենի չէ, չպիտի, արվեստի մարդը պետք է խոսի, պարտադիր պետք է խոսի, պետք է իր կարծիքը ասեր, նոյեմբերի 9-ից հետո։ Դա չի նշանակում, մենք քաղաքականությամբ ենք զբաղվում, ասում են, դուք ով եք, որ քաղաք, դա քաղաքականություն չի, սա երկրի վիճակի հարցն է, ես սովորական որպես քաղաքացի, որպես անձ, որպես մարդ չեմ կարող տեսնել անարդարություն և սուսուփուս այսպես տեղս մնամ, կարևորը մայախատս կրայ, իմ գործերը թող լավ լինի, բան չեմ կարող ես այդպես, որովհետև շատ լավ հիշում եք, որ ես նախկինների ռեժիմից փակված եմ եղել 20 տարի, ես նույնիսկ այս ժամանակ չեմ լրել, այսինքն ես այն տեսակը չէ, որ նստեմ ծիխի, եթե ես այդ տեսակը լինե, իմ գործերը միշտ շատ լավ կլիներ, եւ ես 20 տարի փակված չէի լինի, հասկանում եք, այսինքն ասածը սենա, ես նույնիսկ այս ժամանակ չեմ բանարել, երբ որ ես անարդարություն եմ նկատել, դա ասել եմ, ուր մնաց հիմա, հասկանում եք, իմ այս տարիքում, որտեղ այն ժամանակ ջահել ես լինում եւ այլն, ուզում եմ գիտեք ինչ նշել, որ այն ժամանակ, այդ նախկինների ժամանակ, այդ 20 տարիները, որ ես փակված եմ եղել, ուզում եմ պարտադիր սա նշեմ, նույնիսկ այդ ժամանակ, երբ որ ես իմ կարծիքը միշտ ասել եմ, ես ուղիղ եթերներով էլ եմ խոսել TV-ի մասին, ա խոսքը, ոչ թե հիմիկվա ինտերնետային տիրույթի մասին չի խոսքը, պետական բաներով դրամայլ սկսեցի ինձ արդեն չկանչել, որտեղ կարծիքս միշտ բարձր ասում էի, բայց երբեք իրենց կողմից բացի փակելուց ուրիշ ոչ մի բան չի եղել, այս տերորը, որ անում են այսօրվա իշխանության կողմնակիցները, չգիտեմ ինչ բառ ասեմ, այս տերորը, որ անում են այն մարդկանց, ովքեր այլակարծություն ունեն, սա դատու դատաստանի հարց է, ես կարծում եմ, ես հույսով եմ, վաղը, ես միշտ լավատես եմ, ես վստահ եմ, որ վաղը մի օրը կլինի մի այնպիսի ղեկավար, որը նույնիսկ այդ մարդկանց կբացահայտեն, ովքեր են, որտեղ մենք պետք է շարունակ գուցե արգելեն, էլ չլինի վատ բան, ոչ մեկը ոչինչ չգրի, բայց մենք ապրելու ենք այդ մարդկանց կողքին և չիմանանք ովքեր են նրանք, պատկերացնում եք, ես միասին շփվենք ու դուք չիմանաք, որ ես ձեզ վրա վատ բաներ եմ գրում կոմենտով, ուրիշ 37 թվականն է հիշեցնում, դուք հասկանում եք, սարսափելի է այս տերորը, այսինքն չհասկացա, եթե դու քո մորաքրոջ ամուսինը լավ պաշտոնի, լավ գործիա, ձեր ընտանիքի գերդաստանի գործերը դրանից լավ անում, ես դի պարտադիր ընդունեմ, որովհետև ձեր գործն են լավ անում, կներեք, իսկ մյուսը կարա չէ չընդունի, որովհետև իրա գործ են, նա վատ անում, ասենք թե, կամ ես ձեզ պարտադրում եմ, որ դուք իմ քերուն սիրեք, չէ, կամ հորեղբորը, որովհետև ես իրան շատ եմ սիրում, իսկ դուք ինչի եք ինձ պարտադրում սիրել այն մարդկանց, որոնց հատկապես որ ես ատում եմ, ես ինքս ավելի շատ բան ունեմ արած, քան շատ մարդիկ այսօրվա այս երիտասարդ ղեկավարները, որոնք նստած են, որոնք մեծագույն ցինիզմով և ձեռ առնելով են վերաբերվում և նախկին սերունդին, և կին տղամարդ հասկացողություն վերացածա, վերացածա մեծին, մեծահասակի հանդեպ հարգանք, լիքը բաներ վերացածա, ես սովոր չեմ այդ կյանքին, ես վերջի 3 տարին, այո, այդ ամեն ինչը վերացավ, կարող եմ վրայովդ քայլել գնալ, նորից եմ ասում նախկինում, այո, նախկիններից ես շատ միշտ եղել եմ դժգոհ եւ ասել եմ դրա մասին եւ հիմա այլ եմ ասում, դա չի նշանակում, որ ես եթե Նիկոլից դժգոհ եմ, նախկիններից սկսեցի միամիտ գող լինել, ոչ, նրանք իմ կյանքից 20 տարի տարել են, եթե լինի տետատետ խոսակցություն, ես կասեմ ոնց եւ ինչպես, ու կբացատրեմ, եւ ոչ մեկը չի լինի, որ ասի, որ դա այդպես չի,
չի կարող տեսնել, որտեղ փաստեր կան, փաստ եւ այլն։ Ապրել ենք, մեծացել եմ այս ազգի մեջ, ես իմ եղբայրը, հենց որ ամեն ինչ իր տեղը ընկնող բաներ են։ Մարդուն մեծարելով մենք շատ բան ենք պահանջում այդ մարդուց, բայց իրականում ինչ եղավ։ Միգուցե մեր սխալն էր, որ ճանաչելով մարդուն, մեծարելով եւ ընդունելով այնպես, ինչ նա իրոք չկա, ինչը չի կարող լինել, այսինքն աստվածային ինչ որ հատկություններ էինք ուզում տալ նրան, որ կարող է սա անել, սա անել, սա անել, այդ հավատը ներշնչելով միանգամից եկավ հիասթափությունը։ Իսկ միգուցե սխալ էր դա, նախորդ պետք էր կարդալ իր գիրքը, պետք էր կարդալ թերթը, իմանալ ով է։ Հիշում եք, ազգի 73%-ն է, չէ՞, ընտրել իրան։ Ուրեմն մարդիկ նախորդ բանից, ռեժիմից այնքան հոգնած էին, այնքան հիասթափված էին, այնքան նեղված էին, եւ բոլորը հատկապես այդ բանը, երբ որ գալիս է նոր մարդ, ես անզամբ երբեք չեմ ճանաչել Նիկոլ Փաշինյանին առաջ, մինչեւ 18 թվականը, եւ ոչ անզամբ, ոչ հերակայել, որովհետեւ ես ընդհանրապես տեսել եմ շատ հազվադեպ իր ելույթները ազգային ժողովից։ Եվ որտեղից մենք ճանաչենք իրան, հատկապես երբ որ մարդը գործով է զբաղված լինում, հատկապես քեզ քաղաքականությունը այդքան չի ենթարկվում, բայց ես գիտեի, որ ինքը Լևոն Տեր-Պետրոսյանի ոնց որ կուսակցությունից էր եւ գաղափարակից, բնականաբար հիշում ենք այն թվականներից սկսված, իսկ թվում էր այդպես, որովհետեւ թաքուն բան չի, բոլորը գիտեն, որ ես եղել եմ կամ եւ կմնամ Հայ ազգային կոնգրեսի համակիր, գաղափարակիր եւ Լևոն Տեր-Պետրոսյանին շատ ինձ համար յուրահատուկ մեծություն, ոչ միայն ինձ համար, դա հիմնադիր նախագահն էր մեր, որին չգնահատվեց, եւ այսօրվա որ նախկինները հիմա չեն գնահատվում, պատճառը Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած է գալիս, որ ինքը գնահատվեր, նախկիններն էլ կգնահատվեին, այսպես կգնար այդ մշակույթը, կուլտուրան, մեր քաղաքական։ Եվ ես գիտեի, թե Նիկոլը Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Հայ ազգային կոնգրեսի հետ կապ, հետո ընթացքում ես իմացա, որ 14 թվականից նրանք ընդհանրապես նա առանձնացած է եղել իր թիմին, դա ես դրանք հետո եմ իմացել, արդեն 18-ից հետո։ Համենայն դեպս, այս դրա համար ես ողջունեցի իր գալը։ Մարդուն աստվածացնելով ճիշտ եք համարում գնալ մարդու հետևից։ Ոչ, իհարկե, դա շատ վատ բան է, բայց մենք բոլորս այտենց համազգային հիպնոզի տակ ենք։ Ну անճարությունից մարդը, մարդիկ նախկինում всё-таки не от хорошей жизни, да, встали на ноги. Ես չի որ շատ լավ ապրում ես, մեկ էլ քեզ ասում են, արի դու հեսա ավելի լավ կապրես, այդ մարդը թողեր իր աշխարհը, այսինքն չես կարող իմանալ ինչ տիպի, ինչ տեսակի մարդիկ կային, մարդիկ իսկապես վատ էին ապրում, մարդիկ չեմ կարծում ցանկանային վեր կենա, ես ունեի իմ խնդիրը, ես իմ խնդիրը ունենալով չեմ գնացել միտինգ, ես երբեք չեմ գնում։ Դե միայն ձեր մասին չի խոսք, ընդհանուր ենք խոսում, ընդհանուր մարդկանց մասին։ Ընդհանուր մարդիկ դե նորություն չէ, չէ՞ նշի, չէ՞ որ լավ էին ապրում, չէ՞ ունի ջան։ Բայց հիմա լավ չեն ապրում, հիմա ավելի վատ են ապրում։ Ուզում տեսնել այդ վատը։ Այո, հիմա ավելի վատ են ապրում, բայց դե մեր ո՞նց է։ Կարևորը դիմացինը վատ ապրի, ինքը պարտադիր չի լավ ապրի, ոչ ինչ որ ես վատ եմ ապրում, դիմացինը թո վատ, այն հարևանի, հայ հարևանի բանն է, ֆսիխոլոգիան։ Լավ, վատ ենք ապրում, բայց օրեցօր ուրախանում են, օրինակ որ հարուստնի, ես հասկանում եմ, գիտեմ շատ հարուստներ գրփել են, բան են արել, բայց շատերն էլ իրանց քրտինքով են չի աշխատել։ Հա, բայց նրանք գրփել են, սրանք էլ ապքի վավճարներ են, չէ՞ ստացել։ Համաձայն եմ, սա այս կողմը իհարկե այնպեսի, որտեղ այստեղ պետականորեն են գրփում, այնտեղ էլ չգիտեմ ոնց են գրփել, ոնց են արել, բայց ոչ մի ապացույց չկա, դա է հետաքրքիր։ Գիտեք, ես ձեզ էսպիսի բան ասեմ, բռնեն դասակալային ապացույց, թող ապացույց են, այստեղ սկսում ես կասկածել, ընդհանրապես ես վերջի 3 տարվա մեջ այնքան սուտ եւ շատ վատ բաներ տեղի ունեցա, որ սկսում ես լիքը բաներ մտածելու տեղի են տալիս, ասենք թե եթե տվյալ մարդուն դուք դատում եք եւ չունեք փաստ, ինչի՞ եք դատում, մի դատեք եւ մարդկանց մի սարքեք բան, գցում եք այդ կազյոլ отпущения, էլի սկսում են մարդկանց բանալ, խավզանող մարդիկ, դա շատ ընտանիքներ կա, որտեղ ջահել տղաներ կան բանը, որ դեմ են եղել, ասենք թե նախկիններին։ Հլի ես քին եմ, իմ համար խոսում եմ, լավ եմ անում, ինձ ոչ ոք երբ ինչ պետք է ասեն, որ բայց կան ջահել երեխեք, որոնց կարան նեղեն, որոնց նեղում են իսկապես, լիքը հարցեր կա, որոնք այդ հիպնոզի տակ լիքը կարծիք են ասել, բան են արել, մերերը բան, ես շատ առիթներ եմ ունենում մարդկանց հետ, ինձ հետ կիսվում են, բան են անում, ասում ա, եթե քո ջահելանը գա, երեխուս կթաղեն,
ասում, «Խի, ասում, ֆեյք էջով էլ ունի ես իմ ինչ բան, դուք հասկանում եք ինչ ասում»։ Ծնողը ասում, «Լավ, ինչի՞ եք թույլ տալիս։ Ես մեր տանը չունենք խնդիր, մենք ունենք ջայլ տղաներ, պլիմյանիկներս, որոնք ընդհանրապես քաղաքականության մեջ չեն մտնում»։ Եղբայրս էլ գիտեք, հայտնի, միշտ եղել է իրաց կողմից, ես էլ սենց։ Իսկ տանի մեջ այդ կոնֆլիկտը ինչպես հաղթահարեցիք միմյանց հանդ քաղաքական կոնֆլիկտ տանի կարծես ծաղելույա, որ ասում են, այս կոնֆլիկտ եք ունեցել, ո՞նց կարող են ես եւ Սամվել կոնֆլիկտ ունենալ քաղաքական։ Չէ, շատ էին գրում մայրերով։ Ինտերվյուներում կարող այն չոր տես ասվի, ռադի խոխմու դաժը, բայց մեր ընտանիքը մի քիչ ուրիշ տեսակ է տալիքա։ Մենք լավ հումորի զգացողություն ունենք, այդքան հասկանում ենք, որ չարժի քաղաքականության համար ընտանիքում իրար բանանենք, ու մենք բան չենք։ Չէ, ընտանիքներ կան, որ հենց քաղաքականը պայքարը ընտանիքը, այդ ընտանիքը չէր փարկացու։ Так что мы люди намного серьёзные։ Այդ քարոզարշավի ժամանակ եղան մարդիկ, օրինակ Արա Աբราհամյանը, որ ասում էր, հայ ժողովրդի ճշնամին Ադրբեջանը չէ, նույնիսկ Թուրքիան էլ չէ։ Ամբողջ մեր ճշնամին ու մասնակցում էին իրենց այդ կուսակցություն էին Արաբրանանը։ Հա, բայց մենակ Արաբրանանն է դες բանը ասել։ Իսկ ուրվա կառավարության սախ դիպուտատները ասում են թուրքը մեր բարեկամն է, թուրք առաջվա, թուրքը ջիխիկ, մենակ Արաբրանանին բարակ։ Ընդհանուր է։ Այսօր կոնկրետ ես երեկ կարդացի, որ Երևանի կենտրոնում թե այսօր եմ կարդացել, թուրքերը համերգ են կազմակերպելու։ Այսինքն, ես արդեն գալիա գժվել, ոնց որ արդեն մենք Թուրքիայում ենք, ապրում, տեղի ակցենք, երևի ցուցանակները շուտով թուրքերեն լեզվով լինեն։ Պոլիկլինիկաները, ես չգիտեմ արդեն ինչ են կատարվում։ Ու հիմա ու ոնց որ հասկանում եմ, մարդկանց կամած-կամած դրան են ատանում։ Ու այնպես չի, որ օպոզիցիան, թե օպոզիցիա խոսի գոնե, ոչ ոք, կառավարությունը անմատ կամած-կամած դրան են գնում, չեմ կարող հասկանալ։ Եթե դրան են գնում, եթե թուրքերն են գալու, իմանան գնանք այս երկրից։ Ոնց թե մենք պիտի ապրի, ես չեմ կարող ապրել, որտեղ մեր երկիրը ինքան եմ սիրում, ես խելագարտ եմ Հայաստանն եմ, դու գիտես, ես այդքան տեղ եմ գնացել ապրեմ, եւ Միացյալ Նահանգներ եմ փորձել ապրել, եւ Եվրոպայում եմ փորձել ապրել, եւ Ռուսաստանում։ Ես չեմ կարող, ես միշտ վերադառնում եմ, որտեղ ես մի տեսակ չեմ կարող նկարագրել, սա է իմը, это моя страна, это моя земля, мой воздух։ Բայց ես հիմա ստիպված պետք է լինեմ, եթե թուրքացվում է իմ երկիրը, ես չեմ ապրի ստեղ։ Ինչքան էլ լավ բան լինի, ոչ թե ինադ պապերիս համար, չէ, ես շատ լավ գիտեմ թուրք ազգին, որոնք այդ ժպիտով գալու են, մորթելու են սաղից, տարածքը ազատ են եւ վերանա։ Աստված չլսի իմ ձայնը, բայց ես փոքր վաղտվանից մի քիչ շատ ռեալ պատմություններ եմ իմ պապիկից լսել։ Իմ մեր պատմությունից տեղյակ, ես նաև շատ լավ գիտեմ մեր ազգի դավաճանությունը, որոնք եղել է, որից միշտ ասում եմ, ցա մեր եղերն է եղել, այդ հենց է եղել, այն փորեք եղել է ուխտը, ասել է ուխտը հլը իմ տան մոտ չի, ուխտը հոգես տան մոտ դիմացի հարևանի։ Թուրքը ուխտով եկել է դիմացի հարևանի, կողքի գյուղը չոքել, ասել է լավ, կողքի գյուղն է, ես իմ տունը չի, հետո կամած-կամած եկել են իր տունը, այդ հենց է լինելու, եթե թուրքացվի մեր երկիրը։ Ինձ համար դա պարզապես սարսափելի է, ավելի սարսափելին է, որ պիտի թողնենք ու գնանք այստեղից, եթե դա այդպես լինի, սարսափային, լեմնա ուժս, իլյուզիկա կիտ ասում են, հա ոչ ինչ բան, ոնց թե ոչ ինչ, ժողովուրդ նա պիտի չէ կատարվես, ես երբ կատարվեց, ես սախ որ ընթացքում կատարվես, չէ հասցրեցինք ֆիքսեինք։ Հիպնոզի տակ ենք ապրում։ Դա մոգոլիվ հիպնոզի, ես ձեզ մի բան էլ ասեմ, այդ հարցակումը, այդ որ ֆեյքերը հարցակվում էին, ովքեր այլակարծիք մարդկանց վրա, այդ տերորը, որ ենթարկում են, իսկ ասում եք, ժողովրդավարական երկիր, չհասկացա, ժողովրդավարությունը մենակ այս կողմի վրա է, իսկ այս կողմի վրա հանդեպ չկա ժողովրդավարություն, թե մենակ ովքեր այսօրվա կառավարությանն են պաշտում ժողովրդավարությունը նրանց համար, իրանք ինչ իրավունք ունեն մարդուն այդպես վիրավորել, այդպես կեղ գրել, այդքան հայհոյանք, անեծք եւ այլն եւ այլն։ Անեծքը նոր է, ի դեպ շատ ասկսել անեծք։ Ուրիշ կակոյտը, չես հասկանում ի՞նչ է կատարվում, ասես աննորմալ է, այս մարդիկ դուք աննորմալ եք, դուք ուշքի եք, գժվել եք, էսի չեք անում։ Ինչի՞ իրար թաղում քաղաքական գործիչների պատճառով, հատկապես որ կյանքը ցույց է տալիս, ոնց որ հասկանում ենք, դա այնքան խուճուճ բան է, բաբշե մեր թեման չի, գործ չունենք, մենք բանը զոհ ենք դառնում, հասկանում եք, ու բոլորին փուրն են տալիս այդ ձևով, չի կարելի, պետք է ես կպաշտեմ այն ղեկավարին, որը գա եւ խաղաղություն մտցնի մարդկանց այդ համերաշխություն, հա, բանիշել իրար հետ։ Առաջվա պես հաշտություն լինի, այս այլանդակությունը, որ տիրեց մեր երկրում, իրար ատելությունը, իրար պարտադրանքը եւ այլն,
Նորից եմ ասում, այդ մարդկանց պետք է գտնեն պարտադիր, որովհետև իրանք շարունակելու են մեր կողքը ապրել, այդ ոնց որ նույն բանն է, ուբիցայի հետ ապրում ես ու չգիտես, որ ինքը ուբիցայ է։ Դիպայետը նրա համար պետք է անպայման, ես չգիտեմ, ահացնա զբաղվում, ով է զբաղվում, որովհետև բայց զբաղվում են։ Չեմ, պիտի զբաղվեն, օրենքով պիտի զբաղվեն, բայց ես 3 տարի է ոլորտները խառնվել է սաղի իրար։ Արտիստները քաղաքականությամբ են զբաղվում, ԱԱԾ-ն գալիս է ալկագելա, բան գալիս չի գտնում, բրդում, այդ բանի ժամանակը, ոնց էր կոչվում, կորոնավիրուսի է, որ ռեստորանները փակում են, պատկերացնում եք ԱԱԾ-ի պես տենց լուրջ, բան գալիս էին ալկոգել ստուգելու, այդ խեղճտղեկները էին անհարմար վիճակի մեջ հայտնվում, որտեվ իրանք ինչ գործի են, ինչ նպատակներով են ընդունվել այդտեղ աշխատելու, բայց իրանք ուղարկում են ալկոգել ստուգման։ Այդպես է խոսեցին, կորոնավիրուսից պատվաստվում է հիմա գնում համատարած սպասարկման ոլորտ կա, որ ասվում է համացանցում կան տեղեկություններ, որ պարտադրում են, որ պատվաստվեն։ Դուք ճիշտ եք համարում պատվաստվելը։ Ես տենց էլ չեմ կարող այդ հարցին ճիշտ կոնկրետ պատասխան տալ, կամ այո կամ ոչ, որովհետև ես չհասկացա, ու հիմա էլ իբրև թե այնպես արված, որ շտապ գնան արդեն, եթե նախ ես կփորձեմ հնարավորինչափ չպատվաստվել, ուշ պատվաստվել, ամենավերջինը պատվաստվել, որովհետև ես ալերգիկ եմ, ես գիտեմ, որ ալերգիկներին ինչքան գիտեմ, տենց բան եմ կարդացել, լսել, տեսնում եմ, որ չի կարելի պատվաստվել, որովհետև ես գիտեմ, որ պատվաստումը կործանում է քրոնիկ հիվանդների, բա էտապն է, ինչ մի էտապ հիմա, հետո պետք է ասեն, հիմա էլ շանձակի բանա դուրս եկել, վիրուսա դուրս եկել, մի օր էլ ես իմ ինչի վիրուսը, ու տենց անդադ մի քանի տարին մեկ պատվաստեն, մարդկանց կճացնում են, ով չգիտի, որ դա այդպես է, ես այդպես եմ կարծում, բայց եթե որ կյանքը արդեն տենում եք, Ռուսաստանում տեսել եք, չէ, ինչ են կատարում, ռեստորան ու իտակդալի չեն թողնում մտնել, արդեն եթե որ տենց բանի փաստվում ծուր եւ անում են, մի քիչ ուղակի կարելի էր գումանի ձևով անել, էլի այդ ամեն ինչ, ես ինչ արեցին ես աշխարհի ժողովրդի հետ, լավ, ուրիշ ձև չկա հնարավորություն, ավելի լավ բան անեիք, լավ խոսեիք դրանից, որ մարդիկ վազելով գնային, սևացրեցիք մարդկանց կյանքը, այդ ինչ դժողքի վերացրեցին, այդ դագաղները, այդ Եվրանյուզով, այդ ամեն ինչ, այդ ամեն ինչից, այդ ճնշվածությունը մարդկանց ճնշել, բան անել, այդ ամեն ինչ, մետ ասեիք, պետք է պատվաստվել, ուրիշ ձև չկար ասելու, լավ, այսքան անմարդկային, անաստված ձևով, բայց դե քանի տեսնում ենք, կյանքը գնալով տանում է դեպի անաստվածության եւ ղեկավարները հաղթում են այն ղեկավարները, ովքեր անաստված են, աշխարհում մեկ այդպես տեսնում են, գլոբալիստների խերն է, դրա համար չգիտեմ, կպատվաստվեմ, ես մեր Գևորգը Եղազարյան, հա, պատվաստվել էր, որից մի քանի օր հետո մահացել է, քրոնիկ հիվանդ էր, մարդը սրտի խնդիր ուներ, 3 տեղի ունեցավ իր հոգեհանգիստը, մի խոսքով տեսեք, ասում եք, ես գողում եմ, իհարկե, եթե պետք է պատվաստում, որ հիվանդություններին կանգ առվի, բան, իհարկե, պետք է գնալ անել։ Հա, բայց որքանով ենք վստահ, որ դա փորձարկում չի մեր կյանքը։ Հետո էլ ասում են Սպուտնիկը, ասենք, մտածում ենք Սպուտնիկ, ես կուզեմ, եթե անեմ Սպուտնիկ անեմ, պարզվում է, ինչ երկրները Սպուտնիկը չի թողում, Եվրոպան չի թողում Սպուտնիկը, Ամերիկան չի թողում Եվրոպայինը, հա, այս քաոս է, բիզնես։ Դե հիմա բիզնես է, ինչը, չէ, երևի չես հասկանում, այն մարդկա ասում է, հալավ գնա, պատվաստեմ, բրծնեմ ձեզանից, ինչ եք ուզում, պատվաստվել է, հիմա եսին որ երկիր է ուզում գնան, ասում են, այդ որ պատվաստվել ես, այս երկիրը չի ընդունում, սա դուրդոմ է, այս գժանոցը երբ կվերջանա, այս քաոս ամբողջ, այս կորոնա քաոսը աշխարհով մեկ թեմայից։ Վերադարձրես Նիկոլ Փաշինյանը, ինչ է սպասվում ես ձեզ, ասֆալտին էր փռում 2018 թվականին, հետո մուրճով էր սպառնում, հիմա էլ վերարտադրվեց։ Դե ինքը ասի, ես չեմ ասի, ես ասֆալտին էի փռում, ես ասել եմ, ես ասֆալտ էի փռում, ինչ ասեմ, ինքը, ես իրան, ես այո, եղել եմ այն աստված աստողներից մեկը, որ մի օր բան տեսա համացանցում, շատ լավն է, մի հատ կինը ասում է, ես նախկին զոմբիս մերը, ասեցի, ես մեզ բոլորիս ա վերաբերվում, բոլորիս նախկին զոմբիներ ենք եղել, չէ, ամենակ չեն պարտադրել, ես ուղղակի երկու կողմից ագրեսիվ, բաբշե ռադիկալ չեմ սիրում ես, այդ ռադիկալիզմը, այդ ռադիկալ մարդկանց, այդ ագրեսիան, այդ սարսափելի, թեկուզ Փաշինյանական, թեկուզ այս կողմը, ոչ Փաշինյանական, զոմբի զոմբի է, տոչնը վստազալի, հա, ժեխն էլ ժեխա, ես չգիտեմ ով է գտել այդ խոսքը, շատ իրական խոսքա,
կապ չունի օպոզիցիայի կողմից, հա թե բան։ Մի մարդ, որ բերանը, բերանից դուրս է գալիս այդ արտահայտությունները, դա բավական չի, մի հատ էլ գրում է դրա մասին, բայց ժեղ չի, ի՞նչ է։ Ժեղ է այն մարդը, որ կանգնում է հրապարակում և ասում է Շուշին մեր, նախի մերը չի, ժեղ է։ Կարո՞ղ է ժեղ չի։ Կամ մեկը։ Կարո՞ղ ասում է, այդ սաղ մերը չի եղել, սաղ Թուրքի հողն է, դու ժեղ ես, Բալիկ ջան, գնա այստեղից։ Հասկանում եք, ու այդ ժեղ բառից ովանչան է նույն թեկուս ընդդիմության կողմից ինչքան ժեղեր կան, նայում ես իրանց բերանը, տեսնում ես իրանց բերանից ինչ ա դուս գալիս, բայց ժեղ չասես, ինչ ասես։ Մեկնել արտահայտվեց մեր Իրավունք TV-ով, որ Ղարաբաղցին հայ չի, ալբանացի է։ Հա, ինձ համար շատ վատ բան է, երբ որ մեր ազգին այսպես մասնատում են ու շարունակում են մասնատել։ Հայն է ասում դա, Ղարաբաղցին հայ չի, ալբանացի է։ Խայտառակություն, մենք բոլորս հայ ենք և շատ վատ է, որ Ղարաբաղցիներին այսպես տարանջատեցին, որովհետև նայեք, 94 թվականին, երբ որ պատերազմը ավարտվեց, չէ՞, հաստացի 94 թվականին, այն ժամանակ, երբ որ Ղարաբաղցիներին բան էին ասում, բան, ես այդքան սրտից դարչել եմ, որովհետև լիքը տներ, տուն, տեղ, լավ, ամեն ինչ լավ էր իրանց մոտ, իրանք հիմա երբ տուն, տեղ են կորցրել, երբ այդքան զոհեր, դժբախտացել են այդ մարդիկ, հիմա գալիս են այստեղ հայ Երևան, ես շոկի մեջ եմ, ես երբ մեր ազգը այսքան անխիղճ ու անաստված դարձավ։ Հիմա դրա ժամանակը չի, դուք Ղարաբաղցու խասյաթը քննարկեք, հա, не все мы святые, բոլորս էլ մեր բան է ունենք, Ղարաբաղցին էլ իր բոլորն էլ գիտեն Ղարաբաղցու խասյաթներից, բայց բոլորն էլ գիտեն նաև մյուսի, մյուսի սաղս էլ ունենք մեր ֆիզիկներ ասեմ, ինչ ասեմ, բայց մենք հայ ենք և չի կարելի, առանց այդ էլ այդ մարդիկ դժբախտացել են, տներից են զրկվել, ունեցել են այդքան զոհեր, երկիրն է փոքրացել, դուք ոնց կարող եք Ղարաբաղցիներին բան ասել։ Ես ասեցի վաղը մյուս օրը, ոնց որ եվ խոսում էր բանի մասին, ես Սյունիկ, ես ասեցի վաղը մյուս օրը ասելու են ու մի հատ կին էր հապարակում ինտերվյու էր տալիս, Յանա, գիտեք ինչ ասում, ասում է Սյունիկցիները հեչ լավ բան չարեցին, այսինքն ինքը արդեն առանձնացնում է Սյունիկցի բառը։ Գիտեք, բառը մյուս օրը ասես, որ շարունակվի, իսկ այս կառավարության ժամանակ դա վտանգը կա, որովհետև տեսնում ենք, որ արվում է։ Կամաց-կամաց պաձեզներին են հասնելու, կողքի պաձեզ, հարկ, պլաշյատկա, դուք հասկանում եք, իրար թշնամացնելու խելագար են իրանք։ Իրանց պետք է այդ Ռազիլիայի վլաստվույ վիճակը, որովհետև ուժեղ լիձերները տենց չեն նա անում, էլի, ուժեղ լիձերները պարտադիր չի կրվացնեն, որ բաժանիր և դիրիր բանը անեն, դրանք անում են թույլերը, որոնք մի ինչ չգիտեմ ուր է տարվում երկիրը, հարցեք տալիս, ես ինչ իմանամ ուր է տարվում, Նունե ջան, քանի որ ես շատ լավատես մարդ եմ, ես վստահ եմ, որ շատ լավ է լինել, չնայած այնքան վատ բան արդեն եղավ, հա, այնքան վատ բան արդեն եղավ, ամոթել է ասել, որ շատ լավ կլինի, բայց գիտեք, որպեսզի մյուս 50%-ն էլ չկործանվի, գոնե պիտի ուզած չուզած այդ լավատեսությունը փորձենք պահպանենք, որպեսզի, բայց ի՞նչ անենք, գնանք մեռնենք վաղվանից։ Հա, չմեռնենք, բայց Թուրքը սահմանին է, հանգիստ մտնում է, մեր զինվորները կրակելու հրամանություն են, մեր զինվորներին կարան ստորացնեն, դե մեր գերիները երկու ամիս էլ կսպասեն, ոչինչ։ Ինձ համար դա սարսափելի է, դա ինձ համար ես ասում եմ «Եվ սրաշնեմ սնե»։ Ես դες բաներ որ լսում եմ, ես խելա գժվել կարելի է։ Ուրեմն հերիք չի իրենք մեզ այսքան տարի խապել են, մի հատ էլ պարտադրում են, որ մենք նորից իրանց սիրենք, չհասկացա, մեզ գժի տեղեք դրել։ Ոնց թե, դուք մեզ խապել եք, մենք դեռ պիտի ձեզ դատի տանք և պարտադրենք, որ դուք մեզ ինչու եք խապել։ Դուք մեր հույզերը, մեր հույսերը, մեր ամեն ինչը կերել եք, ամոթ ձեզ, հերիք չի այդքան խապել եք, մի հատ էլ պարտադրում եք, որ մենք ձեզ պարտադիր պիտի սիրենք, այդ շտոտակը, այս ինչ բան էր, չենք սիրում ձեզ, հնարավորին չափ շուտ զակրուգլյացիսի ու խաձիցը, տակ միլիզա, բա օպոզիցիային ինչ ատ, իրանք պոստ այնքան վատը դուրս եկան այս օրվանները, որ նախկինները կանքի հետ կա դուրս եկան, դուք հասկանում եք ինչքան վատ բաներ էլ արել են նախկինները, իրանց մոտ մուլտիպլիկացիոն կինոնկար է, երբ որ ասում են նախկինները թալանել են և այլն, և այլն, և այլն, գիտեք, թալանը կարելի է վերականգնել, աշխատանքով, ստեղծելով, իրենցից հետ վերցնելով, բայց երկիրը տալով, երկիրը, որ այսպես փոքրանում, այս կլորը այսքան դառնում, և այդքան զոհ, այդքան վիրավորներ, այդքան անհայտ, անհետ կորածներ, այդքան դժբախտ ընտանիքներ, դրանք վերականգնովի չի, հասկանում եք։ Աբովյանի դիահերձանում դիակները շպրտված չտեսակ։ Լսեք, երբ որ կորոնավիրուսի ժամանակ
դուք հիշեք այդ էլի պարկերը մարդկանցով այդ թեմը, դա տեսնելով պարզ էր պատերազմը ինչ է լինելու, ոնց կարելի էր թույլ տալ տվյալ մարդկանց պատերազմը սկսեն և բանան, բնականաբար այս աղետը պետք է լիներ, և նույն այդ մարդկանց ինչպես էր պետք թույլ տալ հասնել ընտրության, ինչի պիտի լիներ ընտրության։ Այդ այդ հետաքրքիր, ինչու մասնակցեցին կապիտուլանտի հետ ընտրության, ինչն է պատճառը։ Դա արդեն շատ վատ է, արդեն սկսում ես կասկածի տակ ընկնել։ Շատ մարդիկ, երբ որ սկսում են մտածել, վայ, հեսա տեսնենք ինչ կլինի, բան, քարկապ են ընկել, ասում են, չհասկացանք, իսկ ինչ ա կատարվում։ Ես հասկանում եմ, գուցե դա տենց դիպլոմացիա, պոլիտիկա, տակայա լուժնը տենց կամած-կամած ինչ-որ, բայց գոնե մի բան ասեք մարդկանց, նորմալ չի։ Մարդիկ շոկի մեջ հայտնվեցին այս ընտրություններից հետո, նախ որ գնացիք, դուք իրանց այդ ընտրության։ 26 կուսակցության մասնակցեցին ընտրություններին և հետո ձեռք մեկնեցին իրեն։ Ես դա էլ չհասկացա, եթե դուք դեմ էիք հետո ձեռք մեկնելը, դա էլ էր անհասկանալի։ Նունե ջան, գիտեք, տեսեք, քաղաքական գործիչները այսօր անում են այնպիսի բաներ, հետո հաջորդ օրը ուրիշ բան են անում, խոսքի ձեր ասած։ Դա նորմալ է նայվում, բայց արտիստը, երբ որ մի բան խոսում է, հետո բան անում, որտեվ Սլաբիզվինոն է այդ քիչ առաջ, որ ասում է։ Մշակույթի գործչի հանգիստ կարող են խաբել, որովհետև իրենք սրտով են ապրում, ոչ թե մի քիչ սրտի մոտ են ընդունում։ Իհարկե, էմոցիոնալ են ավելի, իհարկե, շատ ավելի չուստրիցնի են։ Իսկ հարկոծելով, ինչ-որ բան ասելով, ինչ է փոխվում։ Իրանք իրենց ներսի մաղձը չարությունն են հագեցնում, էլի, ես այդպես եմ կարծում։ Լավ հասկացանք, երբ որ ունեք ատելություն հարուստ մարդկանց հանդեպ, բայց երկչի, թեկուս լավ աշխատող երկչի հանդեպ խեք, գողացելա, գրպելա, սպանելովա աշխատել այդ փողը, իր քրտինքով չէ, երկելա, մարդը կարողանում է զալ լցնի երկի և աշխատի վերջին աշվով, կամ կարողանում է, իրան հավանում են երիտասարդ երգիչական երգչուհի, գնում է հարսանիք բանա երգում, հանում են իր ասած փողից մի բան ավել են տալիս։ Հիմա երբ որ սա նախանձում է այդ մարդուն, կեղտա գրում, դրան որ փողն է իրան, նրա փողը չի գնում իրան, չէ, բայց ինքը այդ մարզն է հանգստացնում, այդ չարությունը, որ խի պիտի նա լավ ապրի, ես վատ, որովհետև քո կարման ա տենց, դու որ նախանձ ես, դու երբեք լավ չես ապրի, դու միշտ վատ ապրես, որովհետև քո աչքը ուշկումիտը միշտ դիմացինի եղածի վրա, ոնց ա մարդ կա, այն որ խաղ են խաղում, գոնե ասի ինձ լավ քարտ գա, ասում ա իրան վատ քարտ գա, այ մարդ քեզ լավ ուզի, քեզ իրան վատ ուզում, այդպես ա, այդքանով ա կառուցվում երջանկությունը։ Լավ է կամ են ազբան, կապ չունի, որ քեզ դիր, ուրեմն աստծո հետ քո գործերը ճշտի, խի այն մարդը լավ ապրում, դու վատ, ուրեմն քո մեջ ա մի գուցե մի բան, պրիչում դու տվյալ մարդը, ամեն մարդ իր խսմատն ունի, ասել եմ և կասեմ, ինչքան դուք նայեք և նախանձեք դիմացինի ապրելակերպին, այնքան ձեր գործերը վատ կլինի, պետք է լավատեսության, պետք է բարության, մի հատ եկեք նախազգովի եկեք ներենք իրար։ Ես չգիտեմ ինչ ա պետք անել, որ ես համազգային, ես չարությունը, ես իրար հանդեպ ատելությունը, ոնց պիտի արվի, մի հատ երևի կնունք արվի երկրում, մի հատ սուրբ տոն նշվի դրանով մարդիկ իրար այդ բարիշ են, բայց ես ինչ արեցին, մեր իսկապես հրաշք ժողովուրդը, դե մենք լավն ենք, ինչքան վատն ենք, նաև լավն ենք, չէ, ինչքան ունենք դավաճան, նաև մեր ազգը իսկապես աշխարհի ամենալավ ազգերից մեկն էր, բայց փաստորեն կյանքը ցույց տվեց, որ տեսնում եք, որ ինչ իմանաս ինչ ա կատարում, Նունե ջան, ինչքան մեծանում ենք, ինչքան խելագարվում ենք այս անարդարությունից, օրենքով գնալով հասնում ես այն տարիքին, որ ուզում ես գնալով լավ լինի, լավ, մեկ է տեսնում ես նաբարոտ ավելի վատ ա գնում և հուսախապվում ես, չես ուզում կոտրվես, որովհետև ինքան դժվարությունների մեջից ենք դուրս եկել, ճանապարհ ենք չէ անցել, օթիս չի, որ ամեն մարդ ինչ-որ տեղում ա։ Մեկ էլ մի րոպեմ կարա այդ սաղ սենց լնի, ասենք տարիներ անցած մարդը, արվեստի մարդ, ժողովրդական վաստակավոր կոչում ունի, մեկ էլ տենց մի հատ ժեխերին ասցին, դա վայցի գրեք դրանց, ոյդ մարդիկ սկսում են այդ մարդուն ենքան բանգրել, մարդը մահանում անում, իսկ պատկերացնում եք, դուք հասկանում եք, մեր ուղակի անում չասեմ, մեր հայտնի դերասան ռեժիսորներից, ինքը այդ կսկիցից, այդ ամեն ինչից մահացավ մարդը, մահացավ, այսինքն ըտեղ են նույնիսկ հասցնում այս ամեն ինչ, լավ աստանագիցիս, դրուզյա, լյուծի, խնդրում եմ ստոպ տվեք այս ատելությունը, սա գալույա քթներից դուրս գա բոլորի, ձեր ընտանիքների, ձեր երեխաների, ուրիշ ձևով ա դուրս գալու, ուրիշ տեղ ա դուրս գալու, ծանոթ բժիշկ կար, որը տարիներ շարունակ բուժում էր մեր ընդհանուր ընկերներից մեկի կնոջը, որը հաստատ համոզված ենք, որ մահանում ա օր-օրի, հետո պարզվում ա չմահացավ, փառք Աստծո, վերակենդանացավ այդ կինը, բայց այդ
տվյալ բժիշկը, որը համահացրեց, համվերակենդանացրեց, ուտես 4 տարի փող էր փոկում այդ ընտանիքից, այսօր այդ կինը լավացել է լրիվ, իսկ բուժող բժիշկը մահացել է, ես իհարկե չեմ ուրախանում այդան վրա, ես զլարաստոյ ռադի բոգը, ես քրիստոնյա եմ, բայց տյանքի բումերանգը, այդ բրիչով բժիշկուհին, որ մահացել է, այդ նույն հիվանդությունից է մահացել, դուք հասկանում եք տյանքի այդ բումերանգը, այդ ոչ չեմ վախենում մարդիկ, ես միշտ կարծում եմ, երբ որ մարդը աշխատում է, ну, ասենք պայմանական, ասենք 100 ռուբլի, ինչքան էլ իրան, ասենք իր կյանքով մեկ իրան տրված է 100 ռուբլի, որ պետք է ծախսի, չէ, ինչքան ընթացքում գողություն անի, մեկին խափի, մյուսին քցի այդ 100-ը սարքի 120, մեկը կյանքի ընթացքում այդ 20-ը դուրս է գալու ուրիշ ձևով, դեղերով, հիվանդություններով, փորձանքներով, դրա համար ձեր 100-ի մեջ տեղավորվեք, որովհետև ձեզ դա է հասնում, իսկ ինչու է ձեզ դա հասնում, դա արդեն վերևի հետ ձեր հարցերը լուծեք և մի նախանձեք կայացած մարդկանց, հարուստ կայացած մարդկանց, շատ լավ բան է շփվել, տեսնել շուրջդ կայացած մարդիկ ավելի կամեցող են լինում, բարի են լինում, ես ինչ գիտեմ, իսկ սեղ չէ, չարացել, չարացնեին, հավաքելա մի տեղ, ասում ատի տավացի դնգստեք դրանց, ձեր գործերը մեկա լավ չեն լինում, ասում են ոչինչ, կարևորը նրանցը վատը լինում, այս է իրականությունը։ Այդ հոգեբանությունը մեզ տարավ կործանման, հենց դա է մեզ տարավ։ Այս հոգեբանությունը մեզ տարավ կործանման, ես ձեզ մի բան էլ ասեմ, որովհետև սա էլի է եղել, խոսակ մոռանում եմ ասեմ սա։ Ուրեմն, երբ որ նոր էր սկսվել էս ամեն ինչը, եթե նույն օպոզիցիան 18-ի մասին է խոսքը, 18 թվականի օպոզիցիաները, նախկիններն էլ նաև, եթե իրենք կարողանային ճիշտ ձևով բացատրել մարդկանց, օրինակ ոնց է, որ դուք ասում եք, դուք չեք ճանաչում ով է, որ ընտրեցիք, եթե կարողանային ճիշտ ձևով մարդկանց բացել, գուցե շատ տոկոս հասկանար իրանց, բայց ինչ էին անում նրանք, ձեր էին առնում, ղժում էին մարդկանց վրա, դա նորմալ չի, հիշում եք ոնց էին ձեր առնում, տիպը մենք ուրիշ կլաս ենք, դուք ուրիշ կլաս եք, ձեր առնելով չի կարելի, ձեր առնելով, տեսակ ձեր առնելու պատճառով կործանվել է այսօր երկիրը, դուք պետք է ոնց է փոքրը, մեծը փոքրին բացատրի, կամ պարտադիր չի մեծը փոքրին, թեկուզ մեծ, այո, իրանք մեծ էին, որտեղ իրանք ստաժուն էին, իրանք աշխատանքային, իրանք վաղուցված քաղաքականներ էին, նաև այս լուրջ մարդեր դուրս էր գալիս եթերով, այնպես ղժել, ձեր առնելու այդ ցինիզմով էին վերաբերում, տեսակ ուր հասանք բոլորս, պետք էր մարդկանց բացատրել, հասկացնել, ոչ թե այդ ձևով ձեր առակ, այդ նույն մարդիկ դարձան զոմբիներ, այսօր այդ զոմբիների պատճառով մեր երկիրը վարի տվեցինք, այսքան բան։ Վերադառնանք մշակույթին, շոու բիզնեսին, նոր երկեր եք թողարկել, նոր տեսահոլովակ ունեք, այսօր հեշտ է տեսահոլովակ նկարելը։ Նունե ջան, շատ բարդ բան է, ոչ հեշտ չէ, դա մեծ գումարների հետ է կապված, առաջ օրինակ կար այդ մշակույթը, հիմա էլ ասում ենք, բայց արդեն բարդացել է եւ ամեն ինչ ուրիշ ձևի է դարձել, առաջ դու կարող էիր, մեր ոլորտի մարդը կարող էր գնալ բարերար մեծահարուստ մեկի մոտ եւ ասել ուզում եմ նկարանել կլիպ եւ երգ պատրաստել, ինձ պետք է այսքան գումար, տվյալ բարերարը կամ տալիս էր այդ գումարը կամ չէր տալիս, ու եթե չէր տալիս դու ուրիշին էիր գտնում կամ չէիր գտնում եւ այլն, այդպես պատրաստում էր երգը, տեսահոլովակ եւ այլն, հիմա շատ ուրիշ ձևի այդ բարերարները, նախ շատ վաղուց է այդ մշակույթը դուրս եկել, նես չի, որ 18 թվից է դուրս եկել, շատ ավելի վաղուց, որտեվ մարդիկ սկսեցին վախենալ փող տալ, որտեվ երբ որ փող էին տալիս, կողքից գալիս էին ասում էին, յա դու տենց մեծ փողեր ես, հա արվեստին տալիս, դե արիստը մեզ մուծվի, եւ սկսեցին վերանալ, այդ մշակույթը վերացավ, հիմա արդեն ոնց է, մարդիկ չգիտեմ ոնց են անում, ինձ համար գաղտնիք է, որովհետև տենց մեծ գումարներ տալ տեսահոլովակներին եւ շատ մեծ գումարների մասին է խոսքը, պետք է աշխատես այդ գումարը, որ կարողանաս տաս, հիմա… Հայ ժամանակ տեսա երեզներ էին վաճառում, գոնե գումար, հիմա համացանցում տվյալ երկը դրվում են, բոլորը կարողում են… Հա, մենք առաջ դիսկերի վաճառում կամ դիսկը քեզանից պրոյեկտ առնում են, իսկ հիմա համացանցը որ կա, շուկան ամեն ինչը փոխվել է, դիսկ չկա, կամ երկը դու պիտի գցես վրաս, որ բոլորը լսեն, առաջ դու այդ երկը պիտի նենց անել, ոչ ոք չիմանար եւ այլն, մի խոսքով այնքան խուճուճ այդպիսի պատմություններ կա, շատ է բարդացել այդ ամենը, բայց ես կորոնավիրուսի ժամանակ, այո, նոր երկ պատրաստեցի, կրակեմ երկը, ուղղակի այնքան որ տխրությունը չտաներ, չմնայի տակը տխրության, դեռ պատերազմը չէր էլ սկսվել,
Հələ չգիտեին գլխներից ինչ է գալու։ Մենք կորոնան ենք, չէ՞, որ ասում Աստված էլ բետարից ազատի։ Մենք կորոնայի ժամանակ ենք այդպես տարապում, ասում ենք վայ, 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 ես ինչ բան, ով գիտեր ինչ է սպասում ես հետո։ Երկը պատրաստեցի եւ տեսավալովակ, որ չեմ ասի, պրոֆեսիոնալ տեսավալովակի մասին չի խոսքը, ինքան որ նյութ։ Իմ երիտասարդ տարիների համերգների կադրերն են։ Ես Երևանի սիրուն տեղան եմ սիրում, որ երգում էի այն տարիներին, 90-ականներին։ Շնորհակալ եմ, Նունե ջան, ես հիմա էլ եմ այդ երգը երգում, ես ամեն օր մասնակցում եմ կորպորատիվ մաներին, միջոցառումներին, ծնունդ, կնունք, հարսանիք եւ այլն։ Իհարկե այդ ահռելի գումարները չեմ ստանում, հանկարծ չսկսեք ատել ինձ միամիտ, որտեղ էլ իմանա այդպես գումար ենք ստանում, սկսեն ատել։ Ինձ համար երջանկություն է արդեն, որ ես ամեն օր երգում եմ, ես փոխվում եմ Պիրադիվայուս բեմական, հակնվում եմ Կաբլուկի Սվայի Ադիվայ ու խաժուն ասցենու, այդ ուժը դեռ միա շաստի։ Հասկանում եք, ես դրանով եմ հպարտանում, մարդկա դրա դա ասում ես ուրախ ուրախ, մեկ ասում ես շատ ունենա փող հաստատ։ Այն մարդ քեզի քեզի չկապ։ Միշտ ուրիշի փողերը մի հաշվեք, որտեղ ուրիշի փողերը։ Հա, ուրիշի փողերը չի կարելի հաշվել, դա դրանից զեննա պակասում, տենց բան կա էլի իմանակն ավսյակի։ Ես այսօր եմ երգում Երևանի սիրուն տղա երգը, ասեմ ավելին, այդ երգը, երբ որ 94 թվականին գրեցի, երգեցի, ոնց է, Պուճուրիկ բալիկները լսում էին, շատ սիրում էին բոլորն էլ երգը, այսօր այդ Պուճուրիկ բալիկները մեծացել են, ամուսնանում են եւ իրենց հարսանիքներին ինձ կանչում են, որպեսզի ես դա երգեմ։ Դրանից էլ մեծ երջանկություն ունեմ, ջան։ Ինչ նոր ծրագրեր ունեք։ Ծրագրեր ասեմ, չունեմ, որովհետեւ վերջի տարիներին մեր երկրում տենց բոլորս առաջ, երբ որ կարպարատիվ հարսանիքի մասին էի ասում, դա համարվում էր շատ ամոթ բան, վայ ոնց կարելի է։ Իսկ հիմա հպարտորեն բոլորը բրբրտելով իրար գնում են, որ այդտեղ հայտնվեն, որտեղ չէ, որ համերգային բան չկա, վերջացել է, չէ, այդ համերգային մշակույթը երկրում, ահագի ժամանակ է։ Այսինքն, քանի համերգներ չկա, թեկուզ բեմը կորպորատիվի նորից քեզ արտահայտվելու ինչ որ չափով ինչ որ բան է, այնց առանձնապես ծրա, հա, մի հետարքիր բան կա, որի մասին չեմ կարող ասել, ես մենակ չեմ, այդ պրոյեկտում դրա համար ժամանակը կգա եւ երևի թե հետարքիր կա ինչ որ անակնկալ, այդտեղ ոպականին նադգվարիցիա տակ դումայու, դա թե չէ մնացած նորմալ է իմ աշխատանքը, ես տարի մեկ, իհարկե վերջի տարին չեմ, որովհետեւ կորոնայի ժամանակ փակ էր դե երկիրը, ամեն տարի գնում եմ երկրից դուրս Ռուսաստան, Մոլդովիա, նայած ժամանակ միջազգային փառատոն մրցույթներ, համերգային երկիշներ եմ տանում այստեղից, հիմնականում մեր երկիշները գրանպրիներով վերադառնում ենք եւ ես ներկայացուցիչն եմ լինում երկչի եւ ժյուրիի անդամ եմ Հայաստանի կողմից լինում, այդ կոնկուրսները տարիներ շարունակ ինձ եւ իմ եղբորը կանչում են, որովհետեւ արդեն այդ ժյուրին այդ բանը տարիների պատմությունը էլի մենք գնում ենք։ Այս տարի էլ է լինելու, այո, ինքը Մարսկոյ Ուիզել նայած, Խուստանի այս, նայած որտեղ որը, որ բանի մասին է խոսքը, լինում են անընդհատ, հա, ես ավելի շատ դուրսն ենք էլ մեր գործունեությունը, եթե իհարկե նմանատի, իսկ եթե հարսանիք, բան թեկուզ դրանք երբեմն դուրս մարդիկ գնում են, ես էլ եմ երբեմն գնում։ Խոսքս վերջի մեկ տարվա մասին չի էլի հասկացել։ Հասկանալի ընդհանուր։ Մի խոսքով այդպես, մնացած այստեղ մեր ընտանիքով գիտեք, կարպարատիվ միջոցառումների սրա ունենք, որտեղ անցկացնում ենք արդեն 6 տարի է, ընտանեկան էսպես գործ է, դա էլ ստեղծվեց հենց այն պատճառով, որ ես բեմում չէի։ Էդ էլ իմ բեմն էր երևի արտահայտման, բայց հիմա շենքը փոխվեց ֆորմատը, նույնպես փոխվեց։ Մի խոսքով դեռ են բանի վրա կանգնած, այսպես չեմ դժգոհում, չեմ էլ կարող ասել բան, ես համերգային մարդ եմ, ես բեմի մարդ եմ, ես ստադիոններում մենա համերգ տվող մարդ եմ միշտ եղել, այս այդ տեսակ եմ ես սովոր եղել, ինձ համար առաջին այդ հարցանիք ու բանը գնալ երկելը շատ դժվար է եղել, շատ դժվարությամբ եմ անցել դրան, որ կարողացել եմ դա անել, որտեղ այնպես չի, որ դա վատ բան է, բայց սովորույթ կա, չէ, որ դու բեմի մարդ ես, կան բեմի մարդիկ, կան հարցանեկան, դե առաջ տարվից հիմա լրիվ խառնվել է իրար։ Ես ասում եմ, նա ասել եմ, նախկինները բեմի մարդկանց իջացրել են ռեստորան, ռեստորանի մարդկանց բարձրացրեցին բեմ, ճիշտ են Նունե ջան, իսկ այսօրվանները
Բաբշե խուժը դաժե դրանից զրկեցի մեզ մարդկանց, դուք հասկանում եք ինչ եղա տեղի ունեցավ։ Եվ վերջին հարցը, եթե դեմ արդեմ հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, որին ժամանակին վստահում հավատում եք, ինչ կասեք, ինչ հարց կտաք նրան։ Ինչ ասեմ, ես չէի ուզենա Նիկոլ Փաշինյանին տեսնել։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Նմանապես շնորհակալ եմ Նունե ջան։